Երբ սովորական մի օր դարձար անսովոր, հասկացա, որ սերն ես իմ հավիտյանս հավիտենից։ Ամեն բան այնքան արագ կատարվեց, որ չհասցրի անգամ զգալ, թե ոնց գլուխս դուրս հանեցի քանդված ներսիս ավերակներից։ Եվ ինչպես մի պարզ գեղեցկություն կարողացավ խճճել աղոթքս, ստիպելով ինձ ընկերովի կիսել այս աշխարհը։ Տարօրինակ էր նաև այն, որ ընդամենը ժամերի ընթացքում կարողացա յուրացնել կյանք կոչվող փողոցով ճիշտ երթևեկելու բոլոր կանոնները, ինչը տարիներով աչքաթող էի արել։ Իմ փորձառու կանխազգացողության կարիքն անգամ չկար։ Գիտեի ու վստահ էի, որ րոպեներ անց դարձյալ վառելու եմ բանաստեղծությանս հաշիշը։ Ու մտքիցս արտաքսելով հին սերերիս, այսուհետ գրելու եմ միայն կատարյալիդ մասին, որ գրականությունս ոչ մի պահ կանգ չառնի, որ բառերս չմաշվեն, որ չմեռնեմ ինչպես բոլորը, որ ապրեմ ինչպես դու։ Ես սիրում եմ իմ ապրելը։ Միայն այդ ժամանակ եմ կարողանում անապատներումս ճանաչել գետերը։